Marten, Gendronakan Banki, Horti, Antami, Tapur, Paștoni Hamar, Tecnațun, Knarkelu, Tecnațun, Aracea Drevele, Khakatsiakan, Paimanagir, Khmbakutyan, Kovmits, Levon Sahaki, Sahakianne, Yev Khmbakutyunne, Inze, Patvidakel, Paun Sahakianin, Nerkayatsnelu, Iravunkh, Yev Ajm, Nerkayatsnem, Paun Sahakiani, Kensakrutyunne, Voris Heto, Inz, Hartser, Nerkayatsman, Het Kapvats, Karogen, Linel. Levon Sahaki Sahakian a ծնվել է 1984 թվականին Երևան քաղաքում, 1991-2001 թվականներին սովորել է թիվ 54, ապա թիվ 82 միջնակարգ դպրոցներում, այնուհետև Երևանի պետական տնտեսագիտական ինստիտուտին կից Ալեք Մանուկյան հենակետային վարժարանում. 2001-2006 թվականներին սովորել է Երևանի պետական տնտեսագիտական ինստիտուտում ֆինանսական ֆակուլտետի հաշվապահական հաշվառում և աուդիտ մասնագիտությամբ, բուն ավարտել է գերազանցությամբ։ 2006-2009 թվականներին ընդունվել է Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի արկա ուսուցման ասպիրանտուրա հաշվապահական հաշվառում և վիճակագրություն մասնագիտությամբ։ 2009 թվականին պաշտպանել է ատենախոսություն, ստացել է տնտեսագիտական գիտությունների Տեխնացուի գիտական աստիճան։ Ատենախոսության թեման է եղել ֆինանսական կայունության վերլուծության և գնահատման կատարելագործման ուղիները շնարական կազմակերպությունների օրինակով։ Ստանալով գիտական աստիճան սկսել է աշխատանքը որպես դասախոս արտաքին տնտեսական կապերի համալսարանում, հետագայում 2010 թվականից առ այսօր Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի ֆինանսական հաշվառում հաշվառման ամբիոնի դասախոս է։ 2014 թվականին Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի գիտական խորհրդի որոշմամբ շնորվել է դոցենտի գիտական աստիճան, իսկ 2015 թվականից բուհի գիտական խորհրդի կողմից ընտրվել է որպես ֆինանսական հաշվառման ամբիոնի դոցենտ։ Մասնագիտական գիտական աշխատանքային գործնեության զուգահեռ նաև զբաղվել է մասնագիտական աշխատանքային գործնեությամբ, եղել է գլխավոր հաշվապահ Մելիել ՍՊԱ-ում, հետագայում 2010 թվականից մինչև 19 թվականը որոշակի ընդհատումներով համատեղության կարգով աշխատել է Եվրոպա ՍՊԱ-ում, զբաղեցնելով տնօրենի ֆինանսական տեղակալի և խորհրդականի հաստիքը։ 2017 թվականից մինչև 2019 թվականը Լեո ՍՊ-ում զբաղեցրել է գործադիր տնօրենի հաստիքը։ 2019 թվականից անցել է աշխատանքի Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում, նախ որպես նախագահի տեղակալի խորհրդական, հետագայում պատգամավորի օգնական, 2021 թվականի օգոստոսից զբաղեցրել է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի աշխատակազմի ղեկավարի առաջին տեղակալի պաշտոնը, իսկ նույն թվականի սեպտեմբերից ազգային ժողովի նախագահի խորհրդականի պաշտոնը։ 2019 թվականի օգոստոսի 30-ին ընդունվել է Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի ֆինանսներ հաշվապահական հաշվառում մասնագիտությամբ դոկտորանտուրա 3 տարի ժամկետով։ Այլ մասնագիտական գործնեություն 2021-2022 թվականներին ՕԿ կրեդիտ ՈՎԿ ՍՊ խորհրդի անդամ է եղել, 2018 թվականից ղեկավարում է ֆինանսական հաշվառում ամբիոնի մագիստրոսական կրթական ծրագիրը ֆինանսական հաշվառում անվանումով, 2017 թվականից ընտրվել է ՀՊՏՀ հաշվապահական հաշվառում և աուդիտ ֆակուլտետի գիտական խորհրդի անդամ, 2015 թվականից եղել է ամփոփիչ ատեստավորման հանձնաժողովի անդամ մի շարք պետական հանձնաժողովներում, 2015 թվականից մինչև 2021 թվականը եղել է Աբովյանի պետական քոլեջում պետական ավարտական հանձնաժողովի նախագահ։ 2019 թվականի ֆինանսական հաշվառում ամբիոնի գիտահետազոտական թեմայի շրջանակներում հանդես է եկել գիտական զեկուցմամբ համախմբված ֆինանսական հաշվետվությունների ընթերցումը թեմայով, ակտիվորեն մասնակցել է բազմաթիվ գիտական համաժողովների, ունի 14-ից ավել գիտական հրապարակումներ և համահեղինակ է 1 ուսումնական ձեռնարկի, ամուսնացած է, ունի 1 դուստեր։ Հանձնաժողովի հարգարժան անդամներ, եթե ունենք հարցեր ներկայացման հետ կապված, Տեխնացուի կենսագրության հետ կապված, որոնք ինձ կարող եք ուղղել կամ ինձ են ուղված, կարող եք տալ, եթե ոչ, Տեխնացուին երևի թե, մտքերի փոխանակություն այս թեմայի շուրջ չկա, այդ դեպքում ես խոսքը փոխանցում եմ պարոն Սահակյանին, համեցեք պարոն Սահակյան։ Շնորհակալ եմ պարոն Պապոյան, շնորհակալություն եմ հայտնում Քաղաքացիական պայմանագիր խմբակցությանը իմ Տեխնացուինը առաջադրելու համար,
Համոզմունք ունեմ, որ այս տարիների մասնագիտական եւ ակադեմիական աշխատանքի ընթացքում կուտակված փորձս լավագույնս կարող եմ օգտագործել կենտրոնական բանկի խորհրդի անդամի կարգավիճակով։ Ելույթս մի փոքր որպես նախաբան ցանկանում եմ ներկայացնել համակարգում առկա իրավիճակը խոսելով ֆինանսական կանոնության եւ գնաճային իրավիճակի հետ կապված, այնուհետև սիրով կպատասխանեմ ձեր հարցերին։ Ինչպես գիտենք, 2020 թվականը եւ հաջորդող ժամանակաշրջանը բանկային համակարգի համար եւ ընդհանուր ֆինանսական կանոնության համակարգի համար որոշակի շոկային իրավիճակներ ստեղծեց, սակայն կարող ենք փաստել, որ համակարգը իդեմս կենտրոնական բանկի գործողությունների հաջողությամբ հաղթարել է այդ փուլը։ Դրա մասին են վկայում և չաշխատող վարկերի տեսակարգշռի աճի կանգնումը, ինչպես նաև մակրոմակարդակում բանկային համակարգի կարևոր տնտեսական նորմատիվների մակարդակները։ Մենք ամենակարևորը կարող ենք փաստել ստեղ, որ կապիտալի համաժեքության գործակիցը, ինչպես նաև իրացվելության գործակիցները, դրանք առաջանցինք տեմպերով ավել են, քան անհրաժեշտ մակարդակը։ Սա այն ազդակն է, որ մենք կարող ենք ասել, որ համակարգը ունի անհրաժեշտ կայունության պաշար, եւ այն փորձառությունը, որը եղավ եւ հաղթահարվեց, սա դրա մասին է խոսում։ Նաեւ կցանկանայի խոսել այսօրվա մեր համաշխարհային մի ֆենոմենի մասին, որը հետ համաճարակային, այսպես կոչված, շոկը, որ առաջացրեց, եւ այն առաջացրեց գնային, գնային ընճնշումը։ Ստեղ մենք պետք է հասկանանք, որ ինչի հետ գործ ուներ համաշխարհային տնտեսությունը, երբ որ համաճարակը առաջի փուլում ինքը առաջացրեց որոշակի հետևանքներ, նույն աշխատաշուկայի որոշակի զսպումներ, տնտեսական ակտիվության նվազում եւ այլն, դրան հաջորդեց պահանջարկի վերականգնման փուլը։ Եվ այս փուլում մենք ինչ տեսանք, որ հանքահումքային արտադրանքները, էներգակիրները եւ շատ այլ ապրանքներ, նրանց ինդեքսները գնալով բարձրացան, այսինքն ստեղ մենք ունենք համաշխարհային գնաճի հարցը, եւ իհարկե Հայաստանի Հանրապետությունը չէր կարող անմասը մնալ եւ որոշակի տրանսլացիոն էֆեկտ տեղի ունեցավ ստեղ։ Մեր ցուցանիշներով, ինչպես գիտենք, տարին փակել ենք 7.7% սպառողական գների աճով դեկտեմբեր տարին համատած 2020 թվականի։ Անհրաժեշտ եմ համարում, հարկեմ համարում ընդգծել, որ կենտրոնական բանկը, ինչպես նաև շատ երկրների համապատասխան ռեգուլատորներ, նրանք սահուն եւ ոչ կտրուկ քայլերով հակազդել են այդ սպասումներին, եւ Հայաստանի Հանրապետությունը այն առաջի երկրներից էր, ով որ գնաց դեպի քաղաքականության տոկոսադրույքի բարձրացման ճանապարհով, եւ ստեղ մենք ունեցանք սահուն խոհեր որոշումներով ընդառաջ, հա, առաջանցիկ այդ գնաճը զսպելու քաղաքականությամբ։ Կարող ենք փաստել, որ շատ երկրներ, օրինակ ինչպես ԱՄՆ-ն, Ռուսաստանն, նրանք վերջին տասնամյակների գնաճի ռեկորդ, հակը ռեկորդներ են սահմանել։ Այս առումով կարծում եմ, որ եթե Հայաստանը համատենք հարևան երկրների հետ, որոշակի մենք ավելի, այսպես կոչված, ավելի նպաստավոր դիրքերում ենք գտնվում։ Կարծում եմ, որ ստեղ քաղաքականության տոկոսադրույքի բարձրացումը իր դրական ազդեցությունը կունենար գնաճային ակնկալիքները զսպելու համար։ Երևի այսքանը, պարոն Պապյան, մնացածը սիրով կպատասխանեմ։ Շատ լավ, հարցեր պարոն Սահակյանին։